Սիրելի վարչապետ, ես հարց չունեմ, ես ունեմ խնդրանք, Մոսկվայա բնակ հայուհու անչափ հուզիչ գրառումը ուղղված Նիկոլ Փաշինյանին։ Էմա Արաքելյանը Facebook-յան իր էջում գրել է. Հարգելի վարչապետ, ուշացումով եմ տեղադրում գրածս լայքեր, դժվար թե հավաքեմ մեծ թվով, բայց ուզում եմ, որ կարթական պայման, ես հարց չունեմ, ես ունեմ խնդրանք, մենք ձեզ ընդունում ենք որպես շատ հարազատ մարդ, որպես ընտանիքի անդամ, դուք արեցիք մի բան, ինչի մասին 30 տարի երազում էր մեր ժողովուրդը, վերջապես ստացվեց։ Շունչ ենք քաշել, մեր պետության ապագային նայում ենք լավատեսորեն և լի ենք հույսով, որ վերջապես ունենալու ենք հզոր, անկախ և շատ զարգացած երկիր։ Խնդրում եմ, թույլ մի տվեք, որ ձեր հասցեին որոշ կենդանիներ հնչեցնեն, վիրավորանքներ, հայհոյանքներ, այդ վիրավորանքները միայն ձեզ չեն վերաբերում, նաև մեզ, ձեզ սատարողներին, վստահողներին, ընտրողներին, սիրողներին և հարգողներին, հայ ժողովրդի գերակշռող մեծամասնությանս փյուրքը ներառյալ, դուք մեր հարազատն եք։ Դա խոսքի ազատություն չէ, դա մարդու իրավունքների սահմանափակում չի կարող լինել, երբ վիրավորում են մի ողջ ժողովրդի, դուք աշխարի ամենամեծ լեգիտիմություն ունեցող ղեկավարներից եք, ովքեր են այդ կենդանիները, որ պիտի իրավունք ունենան ձեր հասցեին հայհոյանքներ հնչեցնել և մնալ անպատիժ։ Ռուսաստանի Դաշնությունում քրեական պատասխանատվություն է սահմանված իշխանության նկատմամբ անհարգալից արտահայտություններ հնչեցնելու համար, դուք ավելի քան իրավունք ունեք նմանորեն կընդունելու, քանի որ լեգիտիմ եք ավելին քան շատ ու շատ ղեկավարներ, ուստի խնդրանքս է, եղեք խիստ, օրենքով արգելեք որևէ անհարգալից վերաբերմունք և արտահայտություն ժողովրդի իշխանության մասին, սիրում ենք ձեզ, աստված պահապան, խնդրում եմ տարածեք և լայքեք, որ վարչապետին հասնի։ Հայ-թուրքական հանդիպումը լուծել է մեկ խնդիր։ Վիեննայում փետրվարի 24-ին տեղի է ունեցել Հայաստանի և Թուրքիայի հարաբերության կարգավորման ուղղությամբ աշխատանքում հատուկ բանագնացներ Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլչի հանդիպումը։ Հանդիպումը երկրորդն է, իսկ առաջինը տեղի ունեցավ Մոսկվայում հունվարի 14-ին։ Երկրորդ հանդիպման մասին եղած տեղեկատվությունը բավականին համառոտ է, ըստ հաղորդագրության երկու բանագնացը վերահաստատել են, որ բանակցությունների վերջնական նպատակը Հայաստանի և Թուրքիայի միջև լիարժեք կարգավորումն է, ինչպես պայմանավորվել էին Մոսկվայում իրենց առաջին հանդիպման ընթացքում։ Ուշագրավ է սակայն հաջորդ պարբերությունը, որտեղ նշվում է, որ հանդիպման մասնակիցները մտքեր են փոխանակել այդ կապակցությամբ համատեղ հնարավոր կոնկրետ քայլեր ձեռնարկելու շուրջ և վերահաստատել իրենց համաձայնությունը գործընթացը շարունակելու առանց նախապայմանների։ Ինչ հնարավոր կոնկրետ քայլերի մասին է խոսքը և քանի հանդիպում է պահանջվելու, այդ քայլերի շուրջ առնվազն նախնական համաձայնության գալու և հանրություններին հայ-թուրքական հանդիպումների և քննարկումների թեկուզ նախնական որոշակի արդյունք մատուցելու համար։ Հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթացը և այդ համատեքստում մասնավորապես Վիեննայի հանդիպումը հույժ կարևոր է Ուկրաինայի ուղղությամբ Ռուսաստանի պատերազմական արշավի ֆոնին։ Այդ արշավը որոշակի դասավորության պարագայում ռիսկեր է առաջացնում Կովկասի և մասնավորապես Հայաստանի և Արցախի անվտանգության համար։ Իհարկե, այդ ռիսկերը իր հերթին անցանկալի են նաև Ռուսաստանի համար, և Պուտինը թերևս դրանց չեզոքացման նպատակով փաստորեն փորձեց Ուկրաինայի հանդեպ գրոհից առաջ դիվանագիտական գրոհ անել Ադրբեջանի ուղղությամբ և փորձել դաշնակցային կապով կապել Ալիևին, ապահովագրելով Կովկասյան թիկունքը։ Սակայն ոչինչ բացարձակ երաշխավորված չէ, և շատ բան կախված է, թե Ռուսաստանն ինչ արդյունք արձանագրի պատերազմի ընթացքում, հետևաբար Հայաստանի համար կարևոր է շփումը Կովկասում դերակատար դարձած Թուրքիայի հետ, ինչի միջոցով Երևանը թերևս պետք է փորձի լուծել անվտանգության կառավարելիության հավելյալ շերտի կամ գործիքի հարց։ Վիեննայի հանդիպման առնչությամբ հայտարարությունը կարծես թե պարունակում է այս փուլի համար կարևորը՝ հարաբերություն կարգավորելու և համատեղ քայլերի երկուստեք պատրաստակամությունը։ Այդ իմաստով Վիեննայի հանդիպումը լուծել է նվազագույնը մեկ խնդիր, թեկուզ անուղակի իմաստով։ Միաժամանակ նաև Եվրոպայի կենտրոնում տեղի ունեցած հայ-թուրքական հատուկ բանագնացների երկրորդ հանդիպումը գործնականում Հայաստանի համար դիվանագիտական բազմազան հավասարակշռությունն ապահովելու անուղակի միջոց էր Եվրոպայի կենտրոնից ոչ հեռու ծավալվող պատերազմական դրամայի պայմաններում։ Ինչ քարտեզը մեկտեղել Հայաստանի և Արցախի նախկին նախագահների քարյակին։ Հայաստանի և Արցախի նախկին 4 նախագահներն անցնող օրերին միասին մասնակցեցին երկհան Արթուր Գրիգորյանի հոգեհանգստին, հետո ՀՅԴ 131-ամյակի առիթով հանդիսավոր միջոցառմանը։ Չի բացառվում, որ Հայաստանի և Արցախի նախկին 4 նախագահները Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը միասին անցկացրած լինեն որոշակի այլ ժամանակ, ինչի մասին սակայն չի եղել հրապարակային բարձրաձայնում, սակայն քարյակի համատեղության հրապարակային ակտի դրսևորումը անկասկած նկատելի է և թերևս կասկած չկա, որ
առիթները չեն այնտեղ գլխավորը, սակայն գլխավորը մտածույց անելն էլ թերևս բարդ է եւ իրավիճակը այդ առումով միարժեք չէ։ Այդուհանդերձ Քարյակի միասնական ելույթը հետաքրքիր է Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցի եւ ընդհանրապես Արցախյան բանակցային ժառանգության շուրջ ծավալված Փաշինյան-Սարգսյան անուղակի բանավեճի ֆոնին։ Այդ ֆոնին հետաքրքիր է եւ խորհրդանշական, որովհետեւ Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգություն ասվածը գործնականում հենց Քարյակի ժառանգությունն է, իհարկե որոշակիորեն հարաբերական իմաստով 4-ի միջև փոխհարաբերությունների բազմաշերտությամբ հանդերձ։ Ահա այստեղ է նաեւ ուշագրավ, որ 4 նախկին նախագահների միասնական հրապարակային դրսևորումը տեղի է ունենում Սերժ Սարգսյանի հարցազրույցից հետո, որտեղ նա խոսում էր բանակցային որոշակի փաստաթղթեր տնօրինելու մասին, որոնք պատրաստ է հրապարակել ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Խնդիրն իհարկե այդ իմաստով բավականին լայն է, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը կանգնել է Սերժ Սարգսյանի թողած ժառանգության փաստի առաջ, ապա Սարգսյանն էլ իր հերթին կանգնել է Ռոբերտ Քոչարյանի թողածի առաջ, սակայն ամեն ինչ չի սահմանափակվում միայն դրանով, որովհետև օրինակ ի տարբերություն Փաշինյանի, Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանից իշխանությունը ժառանգել է ոչ թե այսպես ասած դրսից, այլ մինչ այդ լինելով Ռոբերտ Քոչարյանի կառավարության պաշտպանության նախարարը, բայց մեծ հաշվով դեֆակտո ավելին Քոչարյանի գլխավորած համակարգի երկրորդ բևեռը, երկրորդ նշանակալի ֆիգուրը, այլ կերպ ասած Սարգսյանն ունեցել է անմիջական դերակատարում այն համակարգում, որի գլուխ եղած Ռոբերտ Քոչարյանը թողել է բանակցային ժառանգությունը։ Սերժ Սարգսյանը ունեցել է այդ ժառանգության համար նշանակալի պատասխանատվություն, միաժամանակ Ռոբերտ Քոչարյանը նրան չէ, որ ուզում էր թողնել այդ ժառանգությունը, կան որոշակի հանգամանքներ եւ հիմքեր առնվազն ենթադրելու, որ Ռոբերտ Քոչարյանը մտադիր էր իշխանությունը կտակել ոչ թե Սերժ Սարգսյանին, այլ արտգործնախարար Վարդան Օսկանյանին, իսկ գուցե նաեւ այդ կոմբինացիայի համատեքստում էր զբաղեցնել վարչապետի պաշտոնը հետագայում նախագահի պաշտոնի վերադարձի ակնկալիքով, ինչպես Պուտին-Մեդվեդև տարբերակում, բայց ՌԴ-նախագահ Պուտինը թերևս այդ տարբերակը պահել էր միայն իր համար եւ Հայաստանի պարագայում նա հավանություն տվեց Սերժ Սարգսյանի, այլ ոչ թե Ռոբերտ Քոչարյանի տարբերակին, թեև հնարավոր է Սարգսյանն ի տարբերություն Քոչարյանի նվաճեց այդ հավանությունը։ Իշխանության համար այդ պայքարում էր նաեւ որոշակիորեն տեղի ունենում Արցախյան գործընթացը եւ այստեղ էլ իր հերթին մեծ հարց է, թե արդյոք իշխանության համար պայքարը իր ազդեցությունը չի թողել այդ գործընթացում հայկական կողմի որոշումների կամ քաղաքականության վրա, ի տարբերություն Ադրբեջանի, որտեղ Ալիևը չուներ այդ խնդիրը, սակայն բանակցային ժառանգության բովանդակության հայկական կողմի դիրքավորման խնդիրները անշուշտ չեն սահմանափակվում դրանով, եւ այստեղ է նաեւ Արցախի նախկին նախագահների հանգամանքը, որոնք անշուշտ իրենց հրապարակային լրությամբ եւ ստվերային դիրքավորումներով իրենց ազդեցությունն են ունեցել թե Հայաստանում 2007-ից 2008 թվականի ընտրական փուլին ընթառաջ եւ այդ փուլի ընթացքում իշխանության խնդրի հանգուցալուծման գործում, եւ թե հետագայում Սերժ Սարգսյանի նախագահության տասնամյակում ներիշխանական հարաբերությունների հարցում, որոնք իրենց գագաթնագետին հասան արդեն 2015-2017 թվականներին, 2016 թվականի թե քարոռիա պատերազմի թե հուլիսին ՊՊՑ գնդի շուրջ դրամատիկ իրողություններով, որոնք ի դեպ Երևանում հանկարծ բռնկվեցին այն Կիրակի լուսադեմին, երբ Սերժ Սարգսյանն Արցախում էր եւ տեղի ռազմական քաղաքական էլիտային ասել էր հայտնի խոսքը, որ կարգավորման հարցում փողզիջման չգնալու դեպքում կա անգամ Ստեփանակերտի կորստի սպառնալիք։ Անկասկած է, որ Սերժ Սարգսյանի խոսակցությունն այդ առումով ֆորմալ իմաստով է եղել Արցախյան վերնախավի հետ, իրականում դա խոսակցություն էր հենց Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ, որոնց հետ նաեւ 2015 թվականի մայիսին խորհրդարանի ընտրությունից հետո Սերժ Սարգսյանը գծում կամ բաժանում էր Արցախի ներքաղաքական քարտեզը։ Արդյոք 4 նախկին նախագահներին իմի է բերել Արցախի ներքաղաքական քարտեզի որևէ նոր տեսլական։